سرچونو نومری شویدی رومالیس پولیتیکوری داپیریس پیره بیس میزه زیخته بام تو تبشی خماوریه چسکا شنو بستن ادگلزه کارتولیوچ نبیس لیدره بیم کپه بینده ایتخوون کوالیسیا سرچونو نومری شویدی ایسو داوبرونون ایسارش چونی کانونیری متخم نتخده بین کوالیسی ایسو ربی چنترالو سرچونو کمیسیستن میسوله بیارین سوزر سوباری تینه خیدشلی دزویه دیدگوری ایکیم کپه بیان کارتولیوچ نبیس اخل گزردولی پتی ایسو ربیت او پرو کنگرد واد مات متخونه سده چسکوز گامو خماوری باش چونی کورسپوندتی تامتا جانده گاگوات نبس رومالی چنترالوری سرچونو کمیسی شنو بستن ایم کپه با تامتا او پرو کنگرد واد رخت بام تو تبشی سرچونو ادمنیستراتی استن Ամդոս հեպչի ծենտրալուրի սարջանը կոմիսի է շենովիս տրեն մին դինարովս կոլիցիա կարթուրի ոտնեմիս ախոլկազուրդուրի պտիս արմամատ գնլվիս ակցիա, մատին զիրութադի մոտխոմնա արիս Politikuri gadaçmatıyla var, onun satışı bulur. CSGO, şimdi numarı gökutmuş şu an. Kanun ismi Hedviti, Muhşir, onun satışını interpretire bazuk etheben. Art eriyarom, xolot sarçemno subyekte bi, cina sarçemno subyekte bi. Tanat şu an guaka precedent ebi, rode sat ahali parti ebi, smunatıyla obit. Sarçemno numre bir çeboda xolme. Tres va şu an, tres kalaperi, arasam tavro bu organizasyes. Աչոնետ ուծխոյելեպս, խոյելաս խրիդան իկնա կալմարտեպա սորատ գակետեպուլի էրդի արի ու բրալոտ գոգորի շույլի Մաճավարյանի մարդավ սրիալուրատ զուրա խարատի շույլստա, իսկ հեմուլովս գադացվետիլեպաս խելի սուպլեպիս սաինտերես Հատիլեպաս մի իղեպեն շուտիանի չամորդմեմազ է դամդուլադուար դարձունելուլի մագրամ։ Այուցի լեպլատ չու են ամաս ասամարդլոշի գավասաչիրեպ, տախլա որի սահատիվ կոնդա շեսագրեպած ասամարդլոշի կացի լեպիտ վետնի շվիկրիպեպիտամ, թեմ սոպլիոս դավանախեպտրով գեսարի ուսամարդլո, Այս ուղոտ համտայջանած է դեպ իրդապերի չարտվա ծենտրալուրի սարջոնո կոմիսի շենովին է սետաց ամծ ուտեպշի կարտուլի ոտնեպիս ախալգազրդուլի պտիս ակցիա, միմ դինարոպս իկիմ կոպեպի են ագտու է կոալիցիիս լիդերեպից նումրիս մինիճաբատ ծիլիս խետ, ոտտախութ ագուստոմ դե ունդա մողտես։ Կարտուլիոցնեպիս լիդերեբեկի կանոսի շուել է բենդամբով են, ռոմ կոալիցիա շե ուծլիա իմ պոլիտիկորի սուբյեկտի սարջոմնո նոմերի գամոյիղենոս ռոմելից ծինա �